Դա սկսվեց նաև նրանից, երբ որ սկսեցին այդ մարդկանց պետական կոչումներ տալ, վաստակավոր արտիստներ տալ եւ այլն։ Սանք, սա աղետ է։ Սա աղետ է, երբ որ պետությունը, ասում եմ, այդ սիստեմը չի տարբերակում իրենը եւ օտարը։ Հասկանում ես, իր պետություն միայն բաներ, հետախուզությունը օտարի չի արտահայտվում միայն ռազմական դիրքերով, նաև մշակութային դիրքերն էլ են քննում, հետո սկսում հարձակում ունենալ կոնկրետ այդ դիրքերի վրա։ Եվ այն դեպքում, երբ որ մեր ռեսուրսները մշակութային են ըստ էության։ Եվ միայն որ վերցնես այդպես, մեր ռեսուրսները միմիայն մշակութային են, մի քիչ է սպորտային։ Հիմա եթե այդ ամեն ինչի մեջ, ասում եմ, պետությունը տարբերակում չի դնում եւ նա է իր համար վաստակավոր եւ այն մեկն է իր համար վաստակավոր, դա դե դրա բերելու էր սրան։ Սա պատահական չեղավ էլի։ Սա Այն որ զրուցում ենք, ես հիշեցի իմ դասախոսներից մեկին համասան է, որ քիչ են այդ, ինքն ասում էր քիչ է, լավը քիչ է, բայց շատ ծանրակշիռ է։ Դուք համաձայն եք այդ պնդման հետ։ Այո, եւ ուրիշ մի բան էլ կա, որ երբեք լավը չի կարող շատ լինել։